Հսկողական 173 ձեռնարկել համապատասխան միջոցներ 2024 թվականի աշխատանքային ծրագրերի շրջանակներում բարեկարգելու ծիծեռնակաբերդի ուշամալիր տանող ճեմուղին և զեկուցել։ Պարոն Ավինյան, քանի որ հաջորդ տարի կառավարությունը մեզ ծրագիր ունի ծիծեռնակաբերդի հուշարձանի նորոգման, առաջարկում եմ այդ աշխատանքների ժամանակ հաստատ մեծ տեխնիկաներ են անցնելու ճանապարհով, հիմնանորոգումից հետո նոր մենք ճեմուղու վերանորոգումը իրականացնենք։ Դրան զուգահեռ նաև ներկայացնեմ, որ համալերի հարակից տարած բարձրացող ճանապարհի կառուցման շինարարական մրցույթը կայացել է, ունենք շահող կազմակերպություն, մոտ օրերս կսկսենք աշխատանքները։ Շատ լավ.